Երևան քաղաքի 2018 թվականի բյուջետային ծախսերի համար նախատեսվածը 80 միլիարդ 237 միլիոն 969 հազար դրամ։ Համեմատության, բայց ոչ համեմատվելու համար նշենք, որ աշխարհի քաղաքներից ամենամեծ բյուջեն ունի Նյու Յորքը՝ 70 միլիարդ դոլար։ Քաղաքի կարգ ու կանոնը քաղաքի կենսագործունեությունն ապահովելու համար աշխատում է 250 000 մարդ։ Ամեն տարի քաղաքային բյուջեից 1 միլիոն ուսանողի հատկացվում է 21 միլիարդ դոլար։ Ի դեպ, Նյու Յորքի բյուջեն մի քանի անգամ գերազանցում է ՄԱԿ-ի բյուջեին, որը կազմում է 5 միլիարդ 396 միլիոն դոլար։ Բնակչության թվով աշխարհի ամենամեծ քաղաքի Շանհայի տարեկան բյուջեն կազմում է 67 միլիարդ դոլար։ Սա ըստ լրատվամիջոցների, քանի որ Չինաստանի օրենքի համաձայն քաղաքային իշխանությունները իրավունք չունեն հրապարակելու իրենց տարեկան բյուջեն։ Աշխարհում ամենամեծ բյուջե ունեցող քաղաքներից են նաև Մոսկվան։ Ամեն տարի Ռուսաստանի մայրաքաղաքի կառավարման համար ծախսվում է մոտ 1 տրիլիոն 845 միլիարդ ռուբլի, որը համարժեք է մոտ 15 միլիարդ դոլարի։ Հարկերից քաղաքի բյուջեը մուտք գործում ավելի քան 48 միլիարդ ռուբլի։ Համեմատած վերոնշյալ մեգապոլիսների, օրինակ Փարիզի բյուջեն բավական համեստ է։ Սիրո քաղաքը կառավարելու համար տարեկան ծախսվում է ավելի քան 10 միլիարդ դոլար։ Այդ գումարը հատկացվում է թվով 20 շրջանների բնականոն աշխատանքն ապահովելու համար։ Մեգապոլիսներից ու աստղաբաշխական թվերով բյուջե ունեցող քաղաքներից տեղափոխվենք Հարևան Վրաստան։ Թբիլիսիի բյուջեն այս տարի կազմում է 896 միլիոն 863 հազար լարի, որը համարժեք է մոտ 342 միլիոն դոլարի։ Վրաստանի մայրաքաղաքի բյուջեն այս տարի աճել է մոտ 13 միլիոն դոլար։ Ի տարբերություն Թբիլիսիի, Երևան քաղաքի բյուջեն 2018 թվականին նվազել է մոտ 5%-ով։ 2018 թվականին Երևան քաղաքի ծախսերը հոգալու համար նախատեսվել է 80 միլիարդ 237 միլիոն 969 հազար դրամ, որը համարժեք է մոտ 166 միլիոն դոլարի։